Alina! Alina, Ari, când sunt cu mine, Alin! Shot, shot, Ari! Tu gândi să o am în chestii cu ce în crăbă, ce? Առավոտյան վեր եմ գնում ժամոթին, խմում եմ սուրճ, իհարկե անպայման մեր հարևանի հետ, անպայման առավոտյան մենք կանչում ենք, որովհետև ինքը միայնակ կին է։ Սուրճս խմում եմ, գնում եմ դպրոց, ծնվել եմ Երևանում, ավարտել եմ Խաչատուր Աբովյանի մանկավարժական ինստիտուտի երաժշտության ֆակուլտետը։ 6 տարի աշխատել եմ Երևանի դպրոցում, երաժշտական դպրոցում, հետո ամուսնացել եմ Ախալցիխեի փոքր Պամաջ գյուղում։ Ունեմ մեծ ընտանիք, երկու երեխա, գիսուրս և 3 թոռնիկներ։ Աշխատում եմ փոքր Պամաճի դպրոցում երաժշտության ուսուցչուհի, արդեն 11 տարի է։ Հայաբնակ գյուղերում շատ են գնում տղամարդիկ Ռուսաստան աշխատելու, քանի որ այստեղ աշխատանք չկա։ Դրա համար ավելի շատ ծանրաբեռնվածությունը ընկած է կնոջ վրա, նամանավանդ այն կանանց վրա, ովքեր որ աշխատում են դպրոցում, այսինքն ունեն երկրորդ գործ։ Այն ժամանակ ապրուստը շատ դժվար էր, թողնելով Վրաստանի քաղաքացիություն ամուսինս, որպիսի պահեր մեր մեծ ընտանիքը, գնաց արդ երկիր աշխատելու։ 3 տարի ընդամենը չի գնացել մեր ամուսնությունից հետո, իսկ 25 տարին անընդմեջ գնացել է Ռուսաստան աշխատելու։ Ինձ համար ավելի շատ ուրախալի է ձմեռը, քան թե ամառը, որովհետև իմ ընտանիքի անդամները բոլորը այստեղ չեն, տղաս և ամուսինս Ռուսաստանում աշխատում են։ Իսկ ամառը ավելի շատ դժվար է, շատ դժվարանում ենք, որովհետև քանի որ աշխատում եմ դպրոցում, դպրոցից հետո ամիջապես գալիս եմ տուն և մի քիչ ճաշում հանգստանալուց հետո գնում ենք արտերը գործանելու։ Գարնանը սկսվում է ցանկը, մենք ընդամենը մի 500 բոստնեուլիկ ենք, բոստան բանջարեղենը, ընդամենը 20-25 ցանենքը կարտոֆիլը, որովհետև մենք մետղամարդը մոնինք տունը, երկուսը Ռուսաստան աշխատելու են էլի, արտագնա աշխատանքի են մեկնել, ահան այս սրանք է, պետք է արդեն ժամանակն է, որ պետք է ջոգենք։ Կարտոֆիլը բոլորս միասին ենք հավաքում, այդ գործերը, որ ասենք շատ են, բոլորս միասին ենք անում, իսկ ցանկությունս ասեմ, որ կուզենայի շատ, որ Վրաստանում եթե ապրում ես, պետք է անպայման տիրապետես վերաց լեզվին, կուզենայի, որ կրթության վրա հիմքը դնեինք, քանի որ աշխատանք ունելով, կրթված մարդը աշխատանք ունենալով, կինը նամանավանդ, ծանրաբեռնվածությունը արտի բանի, չի են գնում կնոջ վրա, դրա համար ես ավելի տեղ կտայի կրթությանը, նախ ասեմ գյուղերում շատ տարածված է շուտ ամուսնանալը, ես չէի ցանկանա, որ այդ շուտ ամուսնանալը ընտանիքներում լիներ, քանի որ առաջինը ես որպես ուսուցիչ կուզենայի, որ հիմքը դնեին կրթության վրա։